ա պետք ձեզ։ Պրծնենք ձեզանից։ Հոգնել են մարդիկ, դուք չեք հասկանում, դուք չեք գիտակցում։ Ես ՔՊԿ-ական պատգամավորներին եմ դիմում, լավ, ձեր ինքնապաշտպանական բնազդը չի աշխատում։ Մարդկանց համար մի արեք, ձեր համար արեք, ձեր համար հուշեք, որ չի կարելի ձեր համար, ձեր հետագայի, ձեր հետագա իշխանության, Հայաստանի Հանրապետությունում ձեր հետագա բարեկեցիկ կյանքի համար հուշեք, որ չի կարելի։ Դուք հատել եք սահմաններ, որոնք անհատելի են եղել, հասկանում եք։ Հռետորական հարց չի, ինչ եք ուզում հայ ժողովրդից, ինչ փրկագին ա պետք, ասեք, հավաքվենք, անենք, պրծնենք։ Դե նախ 200 միլիոնը հետ տվեք, սկսենք դրանից, մնացածը քննարկելի է։